Մահվան հիշողությունը Սուրբ Հովհաննես ողորմածն երկնքի իսկական որդի էր, ուղապարության աննգուն զինվոր, բոլոր առաքինի գործերի հեղինակ, բայց նա մարդ էր, վախենալով, որ երբևէ ունայն մտքեր կգպչեն իր սրդին, նա միշտ ամուր վահան ուներ, Մահվան հիշողությունը, որ մարդու համար անվիճելի ապացույց է, որ նա ավելին չէ, քան փոշու հադիկը։ Այդ էր պատճառը, որ Սուրբը հրամայեց իր համար թագախ շինել, պատճավարդել, և վարպետներին հրամայեց յուրաքանչյուր դոնի ժամանակ իր մոտ մտնել, և հավաքված այցելուների առջև բարձրացային ասել. «Դեր, կոթակաղը դեռևս ավարտված չէ, հրամայիր ավարտել այն, քանզի մահն այնքան անսպասելի է, որ չես իմանա, որ ժամին գկա»։ Այսպիսով Հովհաննես ողորմածը և ինքն էր անընդհատ մահն ունենում աչքի առջև, և ուրիշներին էլ բարձևով ցույց տալիս էր այն։ Օհ, եթե մենք որքան հնարավոր է հաջախ մտովի բարգեինք մահվան մահճում, եթե հաջախ մեր երևակայությամբ պատկերացնեինք այն ահավոր վարգյանը, երբ իսկապես կգա վերջը և կսկսվի ապական, այն ժամ մենք բոլոր իրերին գնայեինք ուրիշ աչքով։ Մենք կսարսապեինք այն գործերից, որոնց համար այժմ մեզ թույզն ինչ չենք հանդիվանում։ Մենք սարսապելի անդունդներ գտնեինք այն ճանապարհների վրա, որտեղ հիմա հարթությունից և ծաղիկներից բացի ոչինչ չենք տեսնում։ Քրիստոնեական բարեբաշտության օրինակներ. Արավոտյան ժամի աղոթք. «Դեր, եթե իմ շուրթերը բացես, իմ պերանը քո օրհնությունը պիտի երկի»։ Օրհնյալ համակո և միասնական անբաժանելի Սուրբ Երրորդությունդ, Հայր, Որդի և Սուրբ Հոգի, այժմ և միշտ և հավիդյանս հավիդենից ամեն։ Օրհնյալ ես, Հայր Սուրբ, Աստված ճշմարիտ։ Օրհնյալ ես, Որդի Սուրբ, Աստված ճշմարիտ։ Օրհնյալ ես, Հոգի Սուրբ, Աստված ճշմարիտ։ Օրհնյալ ես, ամենասուրբ Երրորդություն և մի Աստվածություն»։